Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը պատրաստել է նախաձեռնություն ուղված գրին քարտերի և վիզաների տրամադրման խստացմանը։ Վարչակազմն հայտարարել է Ամերիկայում արդեն օրինական ապրող ներգաղթյալներին ավելի խստացված կերպով վիզա և գրին քարտ տրամադրելու նախաձեռնության մասին։ Ներքին անվտանգության նախարարության կողմից հրապարակված 447 էջանոց փաստաթուղթը ենթադրում է մերժում, եթե պարզվի, որ նրանք օգտվել են սոցիալական ապահովության որոշակի միջոցառումներից, մասնավորապես խոսքը վերաբերում է Medicaid ծրագրով բժշկական ծառայություններից օգտվելուն, սննդի կտրոններ և սոցիալական կացարան ստանալուն։ Նման ծառայություններից օգտվելը կարող է դիտարկվել որպես մերժման գործոն երկրում մշտական բնակություն հաստատելու հայտը քննարկելիս։ Բացի դրանից, որոշ դեպքերի ժամանակ ներգաղթյալներին կարող են խնդրել հայտը քննարկելիս $10,000 գրավ տալ։ Այս որոշումը կվերաբերի տարեկան 382,000 մարդու, նման միջոցառումները միտված են երաշխավորելով, որ մարդիկ պատրաստ են ֆինանսապես ապահովել իրենց և չեն լինի բեռ ժամանակակից սոցիալական ապահովության համակարգի համար։ Որոշումը չի պահանջում կոնգրեսի հաստատումը, սակայն ուժի մեջ մտնելը պահանջում է հանրային քննարկում, որը կարող է տարիներ տևել։ Միգրացիոն բարեփոխումը Թրամփի նախընտրական խոստումներից մեկն էր։ Որոշումը կարող է միլիոնավոր անապահով ընտանիքների ստիպել ընտրություն կատարել իշխանություններից օգնություն ստանալու կամ Միացյալ Նահանգներում մշտական բնակություն հաստատելու միջև։